Մեր գլխավոր Բ կետ, Օ կետ, Զ կետը, որ այսօր Հայաստանի վարչապետ է, դա իր բառն է, ես ամաչում եմ նույնիսկ արտասանել։ Բայց ինքը իր գրքում գրում է. ես նախապատվություն եմ տալիս բոզությանը։ Դա երեկ իր ամանորյա ուղերձում դիմելով հայ մարդկանց ասում է. գիտեք, մենք բոզությամբ, այդ իրական Հայաստան կոչածը նշանակում է բոզություն, ինքնորոշումը մերժելով, մեր հայրենակիցների մի ստվար հատվածի ինքնորոշման իրավունքը մերժելով, ապահովեցինք իբրև թե այս Հայաստանի անկախ խաղաղությունը։ Ուրեմն այս ինքնակոչ բոզը, ինքն իրեն բոզ է կոչում իր գրքում։ Ես զզվում եմ իր գիրքը կարդալուց, չեմ կարդացել, բայց հավատում եմ Վարդան Հակոբյանին, որը հրապարակավ ասաց, տողերներ մեջ բերեց։ Ես ուզում եմ եւ այլն։ Կներեք, ազնիվ մարդիկ, կներեք, բարոյական օրենքներից զուրկ, դա է նշանակում այդ բառը ապահովված։ Բայց պատկերացրեք, այսօր հազարավոր մարդիկ այդ գլխավոր բոզի թիկունքին կանգնած են։ Դուք պատկերացնում եք, իրենց մարդ համարող այդ արարածները բոզի բոզ են։